Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Ես արձագանքի իրավունքով ուզում եմ մի փոքր հարց էլ տալ։ Գիշերվանից ակտիվ ռազմական գործողություններ են Հնդկաստանի եւ Պակիստանի միջեւ։ Սրա անդրադարձը մեր երկրին կուզեմ մեկնաբանեք։ Տիկին Հակոբյան, ես ուզում եմ այս հարցի կապակցությամբ նախ հիշեցնել, ինչից այս էսկալացիան սկսվեց ընդհանրապես։ Տեղի է ունեցել ահաբեկչություն։ Հայաստանի Հանրապետությունը շատ արագ արձագանքել է, դատապարտել ահաբեկչությունը, ցավակցությունը հայտնել զոհերի հարազատներին, ընտանիքներին զորակցությունը հայտնել։ Մենք, եւ ես կարծում եմ, որևէ իրեն քաղաքակիրթ համարող պետություն չի կարող ողջունել ահաբեկչությունը, կարող միայն դատապարտել ահաբեկչությունը։ Եվ մենք կարծում եմ պետք է ճանաչենք նաև երկրի իրավունքը պաշտպանվելու ահաբեկչությունից։ Ճիշտն ասած, մենք այս հարցին այդ պրիզմայով ենք նայում, այդպես ենք ընկալում եւ այդպիսին է մեր դիրքորոշումը։ Շնորհակալ եմ։